Én zoknut jó munkagát, én zoknut jó piti gátira csinc, kánzín a hornádzőn. Jelj, polor, végig nem ez pentró, horpeszik érvárni, mérveke, nírveke, iájuló. Ужидор як шнури, є ані, урма стеїн, воровитим не рак, вогормуть любити казне. Na którą czekaliśmy od 3 lat. Paha vorin 3 տարի սпасել ենք եկելը։ Մենք սпасում ենք սկսած այն օրվանից, երբ Ռոմի սրբազան քահանայապետը Ռիո դե Ժանեյրոյում հայտարարեց, որ հաջորդ երիտասարդաց համաշխարհային օրերը կայանալու են Լեհաստանի Կրակով քաղաքում։ Պատմական Կրակովի սրտի Սուրբ Մարիամ բազիլիկ տաճարի ճակատի ժամացույցի սլաքները հաշվել են այն պահի օրերը, ժամերը, րոպեներն ու վայրկյանները, որը մենք այժմ ապրում ենք։ Բայց առավել կարևոր մի ժամացույց, որը գրանցում է մեր մտքերն ու զգացմունքները մեր սրտերում, մեզ հոգևորապես պատրաստել է հանդիպելու Վարդապետ Հիսուս Նազովրեցու երիտասարդ աշակերտների հետ, որը մենք այսօր սկսում ենք։ Դուք եկել եք մեր երկրագնդի տարբեր մայրցամաքներից ու ազգերից, արևելքից ու արևմուտքից, հյուսիսից ու հարավից։ Դուք ձեզ հետ բերում եք շատ փորձառություն, դուք բերում եք շատ իղձեր։ Դուք խոսում եք բազմաթիվ լեզուներով, բայց այսօր սկսելով մենք պատրաստվում ենք հաղորդակցվել միմյանց հետ ավետարանական լեզվով՝ սա սիրո, եղբայրության, համերաշխության և խաղաղության լեզու է։ To język miłości, to język braterstwa, solidarności i pokoju.